խնդրում են, թե ինչ հարցեր են մասնավորապես քննարկվել պետքարտուղարի հետ, դրանցից մեկը առնչվում է Իրանին։ Արդյոք ԱՄՆ պետքարտուղարի հետ հանդիպմանը քննարկվել է Իրանի շուրջ ստեղծված իրավիճակը, մասնավորապես հաշվի առնելով ԱՄՆ նախագահի կողմից հայտարարությունը, որ Իրանի նկատմամբ կսահմանվի, այն երկրների նկատմամբ կսահմանվի 25% մաքսատուրք, որոնք Իրանի հետ առևտուր են անում, այս հարցին որևիցե անդրադարձ եղել է։ Իրանում տեղի ունեցող կամ Իրանի շուրջ տեղի ունեցող գործընթացները որևէ կերպ չեն քննարկվել այսօրվա մեր հանդիպման ընթացքում, մեկ բառ անգամ այդ մասին չի ասվել։ Եվ մյուս հարցը, արդյոք ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ քննարկվել է Ադրբեջանում պահվող հայ գերիների ազատմանն առնչվող խնդիրը։ Ըստ էության մենք քննարկել ենք եւ երկկողմ, եւ TRIPP-ի բխող, ուրեմն համագործակցության հեռանկարներ, եւ նաեւ քննարկել ենք իհարկե այն հնարավոր խոչընդոտները, որոնք այս պահին մի փոքր ուրեմն չեն համապատասխանում խաղաղության ձևավորվող դրական տենդենսներին եւ համագործակցության տենդենսներին։ Իհարկե Ադրբեջանում պահվող անձանց հարցը այդ հարցերից մեկն է։ Այսինքն քննարկվել է նաև ԱՄՆ-ի որոշակի միջնորդության եւ աջակցության հնարավոր քայլեր։ Այո, քննարկվել է իմ եւ պետքարտուղարի միջև հանդիպմանը Ադրբեջանում պահվող նաև հայ անձանց հարցը։ Շնորհակալություն, այսքանով կարծում եմ կավարտենք։ Շնորհակալ եմ, ես ուզում եմ եւս մեկ անգամ մեր հայրենակիցներին կարճ այսպիսի ուղերձ փոխանցեմ։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես տեսաք, հերթական անգամ ի հեճուկս հնարավոր իրական թվացող կամ իրական չթվացող, ակնհայտ զրպարտող սուտ կամ որևէ կերպ լավ քողարկված մանիպուլյացիաների, ահա հերթական անգամ եկավ այն պահը, երբ որ հերթական բանակցված փաստաթուղթը հրապարակում ենք, եւ կարծում եմ, որ Հայաստանի քաղաքացիները, ովքեր անկեղծ շահագրգռված են խաղաղությամբ, անկեղծ նույնիսկ հարցեր եւ մտահոգություններ ունեն, կարող են տեսնել, որ ամեն ինչ նորմալ է եւ ամեն ինչ լավ է եւ ամեն ինչ գնում է խաղաղության, համագործակցության եւ նաեւ այդ ամենը ոչ ի հեճուկս Հայաստանի ինքնիշխանության եւ իրավազորության կամ դրանցից որևէ մի բան զիջելու ճանապարհ, որ այնպես որ կրկին ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է եւ վերջում արդեն մոդայիկ դարձած ժեստը։ Շնորհակալություն, ցտեսություն։